Պապետ արդեն գնում ես գործարան։ Հա, մի քիչ գործեր կան, ուզում եմ շուտ ավարտեմ։ Դե ես էլ կգամ քո հետ։ Ինչի՞։ Ուղղակի պապ ջան, ասում էիր, ընդհանրապես գործերով չեմ հետաքրքրվում։ Հա։ Չէ, անկեղծ ասած, քո կարիքը չկա այսօր, տղա ջան, կարող ես հանգիստ քո գործերով զբաղվել, ես ներս ու դուրս եմ անելու, շատ հավանական է, որ նույնիսկ չհանդիպենք։ Ոչինչ, պապ, կգամ կսպասեմ։ Այդ տղա ջան, հայերեն ասում եմ, այսօր քո կարիքը չեմ զգալու, հանգիստ կարող ես գնալ քո գործերով։ Ոնց կասես։ Ուրիշ ժամանակ օրերով մանգայի չէի գտնի քեզ, խնդրեի չէիր գա։ Հիմա ինչ արել քեզ։ Հիմա ուզում եմ գամ։ Հիմա ես ասեցի, որ պետք չէ։